Վախը երևի ամենահաճախ հանդիպող էմոցիան է, որը դառնում է հիմքը շատ եւ շատ խնդիրների։ Անապահովությունը, դա եւ վախը իրանք անմիջապես իրար հետ կապակցված են։ Անապահովությունը տալիս է վախ, վախը ավելի, դա ավելի հաճախ է, վախը տալիս է անապահովություն։ Սիրո արտահայտությունն էլ է, դա ապահովություն տալիս մարդուն։ Եթե դա չի լինում, նա իրան շրջապատում է տաք վերմակով, նա հագնում է ինչ-որ տնային շորեր, որը փափլիկ տաք է լինում, արջուկը անպայման գրկում, այդպես քնում է։ Մարդը կրում է այն, ինչը արտահայտում է իր ներսի վիճակը։ Դժբախտաբար, իրենց մեջ սևը գույներից ավելի շատ է, քան մեկ ուրիշ գույնը։ Մեկ գեպին, մեկ էլ կա սանրվածք, երբ որ այստեղից մասը գալիս է, համարյա թե աչքերի մեջ է մտնում, նա ծածկում է աչքերը։ Իսկ ինչի՞ աչքերը ծածկում։ Անապահովության զգացողություն ունեցող մարդը լինում է կասկածամիտ։ Այո։